Ամերիկյան պատմության մեջ առաջին անգամ նախկին նախագահին պաշտոնապես քրեական մեղադրանք կառաջադրվի։ Դոնալդ Թրամփը մեղադրվում է ապօրինի վճարումներ կատարելու մեջ։ Ըստ հետաքննության, Թրամփի նախկին փաստաբան Մայքլ Քոհենը խոստովանել է, որ 2016 թվականի նախընտրական քարոզարշավի ժամանակ 130 000 դոլար է փոխանցել պորնո դերասանուհի Սթորմի Դենիելսին, որպեսզի նա չհանրայնացնի Թրամփի հետ սիրավեպը։ Թրամփ ընկերությունն այդ վճարումը ձևակերպել է որպես իրավաբանական ծառայության վճարում։ Մեղադրող կողմը կարծում է, որ Թրամփը խախտել է ընտրական օրենսգիրքը, օգտագործելով նախընտրական հիմնադրամի գումարները։ Թրամփը նաև նրա փաստաբանները հերքում են հանցագործության փաստը, անվանելով գործը քաղաքական հետապնդում։ Թրամփը ասել է. Նախորդ արտահոսքի համեմատած փոփոխություններ եւ անակնկալներ չկային։ Թրամփը ոչ մի հանցագործություն չի կատարել։ Ինչպիսի խառնաշփոթ։ Դատավարության ընթառաջ Նյու Յորքում ուժեղացվել են անվտանգության կանոնները։ Նյու Յորքի քաղաքապետը վստահեցրել է, որ անհրաժեշտության դեպքում 36 000 ոստիկան կմիջամտի իրավիճակին։ Տեսականորեն դատավորը կարող է Թրամփին կալանքի տակ պահել, սակայն դա քիչ հավանական է։ Associated Press-ի տվյալներով Թրամփը մինչև հաջորդ նիստը ազատ կարձակվի, նույնիսկ առանց գրավի։ Նախկին նախագահը հայտարարել է, որ երեքշաբթի երեկոյան վերադառնալու է Ֆլորիդա, որտեղ հանդես է գալու հայտարարությամբ։ Իդեպ մեղադրանքների առաջադրումը չի խոչընդոտում նրա նախընտրական քարոզարշավին։ Սոֆիա Մինտերյան, ժամալրատվական։